Ես չեմ նայել, գուցե դուք էլ ուշ չեք ունեցել մի քլիկով բացելու այն տեսանյութը, որում ասում են ադրբեջանցի զինծառայողը ստիպում է հայ գերուն համբուրել իր կոշիկները. Արժանապատվություն մնացել է, թողել են։ Կապիտուլացիա ստորագրած իշխանությունը կկարողանա թշնամու առաջ գերի պապիկի կերպարով ծնկի իջած ժողովրդի մեջքը նորից ուղղել։ Ենթադրենք, թե այո, պետք է արդեն ամեն բան անեին գերիներին վերադարձնելու համար, իսկ ինչ են անում։ Էկոնոմիկայի նոր նախարարը Ադրբեջանի հետ տնտեսական կապեր հաստատելու հնարավորություններ է փնտրում։ Նրա պատգամավոր ընկերը վատ բան չի տեսնում այդտեղ։ Ադրբեջանական ապրանք պետք է ունենա Հայաստանում, ինչի դեպի միշտ պայքարել։ Եթե մենք մեր ապրանքներ կարողանանք վաճառել Ադրբեջանում, դրա մեջ որևէ վատ բան տեսնում եք դուք։ Կառավարությունը, ԱԱՑ-ն, կառավարական առանձնատնից գողացված օծանելիքի ու դրան բռնակի դարդն են անում։ Հայտնաբերվել և ձերբակալվել են ընդհանուր թվով շուրջ 20 անձինք։ Հանրային խորհրդի նախագահը արցախցիների հանդեպ ատելություն է հրահրում, երբ տարածում է սա. Արցախի ղեկավարությունը պետք է բացատրի, ինչու կրվողների մեջ հարազատներ չունեին և ինչպես էին նրանք հայտնվել երևանյան առանձնատներում։ Այս անկախ պատգամավորը ծանր, շատ ծանր խնդիր է համարում, չեք հավատա։ Հանրապետության հրապարակում տոնածառ դնել չդնելու հարցը, ու պատկերացրեք, դժվար որոշում է կայացնում, Հայաստանը ասում է, արժանի է ամանորի։ Սկզբանով էր, տեսը ուրսի զբաղստականի կանքով ապրին։ Էլ ինչի է արժանի հայը, օրինակ 256 000 դրամանոց աշխատանք կա վարչապետի աշխատակազմում, կարող եք դիմել հենց հիմա, եթե իհարկե գիտեք, թե շաբաթվա որ օրը որից հետո է գալիս, այդ հարցը կա հարցաշարում։ Ուրբաթը շաբաթից շուտ եկավ, չենք սպասում պատերազմի։ Փաշինյանը պնդում էր, որ բանակը խայտարակ վիճակում է, լավագույն խոստումներով վարչապետ դարձավ։ Հետո քիչ-քիչ մեզ ելակով կերակրեց։ Այսօր արդեն 50 զորամաս, 43, 43 զորամասերում զինվորները ուտում են որակյալ և արժանապատիվ սնունդ։ Պատրաստեց խաղաղության, ավելի ուշ ցավոտ փողզիչումների, իսկ այսօր մեր սահմանները գծվում են Ալիևի GPS-ով, այս փոքրիկ թաթիկները Սյունիքում անիվ են հավաքում, որ դիրք սարքեն։ Իմ քայլական այս պատգամավորը ընդդիմություն է ծաղրում, թե բա տեսակների պայքար է, մեր հաղթանակներին նվիրված միջոցառումներից ատկատներ անող տեսակի երթն է իր երկրի շահը սեփականից վեր դասող տեսակի դեմ։ Երկրի շահը սեփականից վեր դասողն էլ ինքն ու իր թիմն են։ Նրանք, ում պատերազմական օրերի ամենամեծ հերոսությունը 5-րդ ալիքի բարձրախոսին հարվածելն էր։ Հարվածել պետք է, ինքը Փաշինյանն է մի բունկերից կոչարել պատրաստվել վրեժի։ Փաշինյանը կոչ է անում պատրաստվել վրեժի, բայց ոչ թե թշնամու դեմ, այլ երկրի ներսում, իր հայտարարած սևերի դեմ։ Այս երիտասարդների դեմ օրինակ, որոնց դիմակավոր հատուկ ջոկատայինները արգելում են դրոշ բացել հանրապետության կենտրոնում։ Դրոշը լավ բան է, բայց իշխող թիմում, հիշենք, մարդիկ կան, որ չգիտեն, թե ինչ է այն խորհրդանշում։ Օրինակ, Նիկոլայ Բաղդասարյան, փաստաբան, պատգամավոր։ Ինչ են խորհրդանշում հ դրոշի գույները։ Ու հետո չեմ կհաստատեմ, գնանք շատ բարդարձրիկ վշակ է, որ պիտի անպայման անգիր իմանալ, չգիտեմ։ Դրոշը բռնած, մեր հայրենիք երգող երիտասարդներին տվել ենք այս բոլոր հարցերը, անգիր գիտեն, և ուզում են գոնե այս ծանր փուլում, գոնե ժամանակավոր ունենալ վարչապետ, որ գործող անձ է եղել մեր նորագույն պատմության, պետության կերտման արշալույսին։ Այն բոլոր մարդիկ, որոնց հիշեցինք այս ռեպորտաժում, օրը մի քանի անգամ ստատուս են գրում, որ արատավոր են Վազգեն Մանուկյանի անունը։ Իսկ նա շաբաթօրը ազատության հրապարակում փրկության իր ծրագիրն է ներկայացնելու, արժե լսել, թե չէ, յուրաքանչյուրիս որոշելիքն է, բայց վատ չէր լինի նախ պատասխանել մի հարցի։ Փաշինյան, նոլդը բես, ու նոլդը Փաշինյան, դիասեն։ Ուզում ենք, որ մեր երկրի վարչապետին ահա այսպես ծաղրի հայրենիքի երբեք չգրավված մասը նվեր ստացած թշնամին։ Thank you.
Լարա Արաքելյան, Հայլուշ։